Այսպիսով շարունակում ենք եւ հասանք մի կարևոր թեմայի, որը կոչվում է snippet-ներ։ Ինչ է snippet-ը, որպեսզի հասկանանք, եկեք անդրադառնանք emmet-ին, որին որ ծանոթացել ենք նախորդ վիդեոդասերի ընթացքում։ Հավանաբար կհիշեք, որ մենք մուտքագրում ենք այս նշանը, այստեղ հայտնվում էր emmet abbreviation, մեզ ցուցադրվում էր թե ինչ կոդ է ստեղծվելու, սեղմելով tab կամ կլիկ անելով այստեղ ստեղծվում էր այդ կոդը։ Դա արդեն ֆիքսված է emmet-ում։ Նույն եղանակով, եթե մենք ցանկանում ենք օրինակ link text ստեղծել, որի միջոցով CSS ֆայլն ենք միացնելու, գրում ենք link, այստեղ emmet-ում դա նույնպես նշված էր եւ երևում է թե ինչ է ստեղծվելու։ Այսպես ավելի հեշտ է աշխատելը եւ ավելի պրոդուկտիվ ենք դառնում, ավելացնելով մեր աշխատանքի արագությունը։ Իսկ snippet-ները դրանք emmet-ի հետ կապ չունեն, բայց նմանատիպ հնարավորություն է, որը որ առկա է VS Code ծրագրում։ Այժմ փորձենք ստեղծել մեր առաջին snippet-ը եւ հասկանանք, թե ինչպես է դա կիրառվում։ Դրա համար տեղափոխվում ենք Settings, User Snippets։ Բացվում է այսպիսի մուտքագրման դաշտ եւ մեզ այժմ հարկավոր է ստեղծել snippet կամ կոնկրետ ծրագրավորման լեզվի համար, կամ բացված պրոյեկտի համար, կամ global snippet։ Այս առաջինը New global snippet, new snippets file for project եւ մնացած արդեն ծավալման լեզուներն են։ Եկեք ստեղծենք JavaScript-ի համար։ Այստեղից ընտրում եմ JavaScript-ը եւ հարկավոր է մեզ այստեղ գրել մեր snippet-ների կոդը։ Այստեղ ի սկզբանե կա օրինակ, եթե սա մեկնաբանություններից բացենք, սա վերաբերվում է log-ին։ Օրինակ JavaScript կոդում, երբ որ մենք ցանկանում ենք console-ում ինչ-որ բան տպել, գրելով log, այստեղ ի սկզբանե արդեն նախատեսված է այսպիսի հնարավորություն, որ սեղմենք tab կամ կլիկ անենք այստեղ, console log մուտքագրվում է եւ կուրսորը հայտնվում է այս փակագծերի ներսում։ Այժմ փորձենք ստեղծել մեկ այլ տարբերակ, ելնելով այս օրինակից։ Օրինակ log s անունը դնենք, որպեսզի նույնը չլինի։ Եվ այստեղ հարկավոր է նշել կարգավորումները։ Console log այստեղ նշված է փոփոխական ճակերտների մեջ, սա 11-րդ տողը դարձում եմ այժմ մեկնաբանություն եւ այստեղ ավելացնում եմ with string։ Ենթադրենք այս տարբերակով էլ թող սա մուտքագրվի, երբ որ հավաքենք logs, բայց այն հնարավորությամբ, որ մեջը արդեն պետք է string գրենք, այսինքն ճակերտներն էլ դրած։ Փորձենք, այժմ ես գրում եմ ուղղակի log, սեղմում եմ tab, սա այն էր ինչ որ ի սկզբանե արդեն ներդրված էր, եւ գրում եմ log s, սեղմում եմ tab, նույն console log-ը ճակերտներով։ Եվ այս եղանակով ցանկացած կոդ կարող ենք մենք snippet-ներով ստեղծել մեր աշխատանքը ավելի հեշտացնելու համար։ Ստեղծենք եւս մի snippet, տեղափոխվենք user snippets եւ դա էլ անենք CSS-ի համար։ Օրինակ, CSS ֆայլում շատ հաճախ մեզ պետք է լինում նշել box sizing border box բոլոր թեգերի համար։ Դրա համար, որպեսզի այսքան չգրենք, չնայած նրան, որ emmet-ը նույնպես հեշտացնում է մեր աշխատանքը, այնուամենայնիվ մենք այս ամբողջ կոդի համար կարող ենք ստեղծել snippet, այս JavaScript-ի snippet-ների ֆայլից այսքանը կլոնավորենք, տեղադրենք այստեղ, այս մեկնաբանությունները ջնջենք Եվ այստեղ պետք է անվանում նշենք։ Թող լինի այսպես անվանումը box sizing border box։ Այնուհետև prefix-ը նշենք, թե ինչ պետք է մուտքագրենք, օրինակ թող լինի աստղանիշ 1։ Սա ջնջում ենք եւ այստեղ նշենք ինչ կոդ պետք է արդեն մուտքագրվի, երբ որ մենք հավաքենք աստղանիշ 1։ Սա կլոնավորենք, տեղադրենք այստեղ եւ այստեղ մեզ անհրաժեշտ է որպեսի լինի նաեւ ձևավոր փակագծեր։ Սա մեր selector-ը, ձևավոր փակագծեր եւ նրա ներսում գրված box sizing border box հատկությունը։ Սա էլ բնութագիրն է։ Բնութագրում ուղղակի կարող ենք այս նույնը նշել կամ կարող ենք բառերով բնութագրել այստեղ թե ինչ է լինելու, այժմ փորձարկենք։ Սա ջնջում ենք, մուտքագրում ենք աստղանիշ 1, հայտնվեց մեր snippet-ը եւ այստեղ ցուցադրվում է թե ինչը մուտքագրվելու։ Կլիկ ենք անում եւ ստեղծվում է մեր կոդը snippet-ին համապատասխան։ Այժմ փորձենք այնպես անել, որպեսզի ստեղծվի տողադարձ այս selector-ից հետո։ Դրա համար /n, այսինքն new line։ Փորձենք աստղանիշ 1, սեղմում ենք tab, դա էլ աշխատեց։ Բայց ըստ երևույթի մեզ սա պետք էր որպեսզի լինի այստեղ եւ մյուսն էլ այս հատվածում։ Սա էլ ստուգենք, սեղմում ենք աստղանիշ 1, tab, սա էլ աշխատեց։ Այժմ այնպես անենք, որպեսզի այս հատվածում լինի tab, այսինքն space նշված կլինի 4 թե 2, ըստ դրա կունենանք այստեղի հեռավորությունը։ Դրա համար այս հատվածում հարկավոր է նշել // եւ t։ Այստեղ կարող ենք դնել parabel
պահպանենք եւ ստուգենք աստղանիշ 1 tab. Սա էլ մեր snippet-ը այս նպատակով։ Ու նմանատիպ snippet-ներ կարելի է ստեղծել անվերջ բոլոր ծավալման լեզուների համար, այդ թվում նաև գլոբալ snippet-ներ, որոնք ամենուր եք հասանելի կլինեն։ Օրինակ իմ պրակտիկայում ես ունեմ ստեղծած snippet Ajax կոդի համար, քանի որ այն վեբ ծավալման մեջ շատ է պետք գալիս օգտագործել, ստեղծել եմ snippet։ Կարծում եմ ընդհանուր պարզ է թե ինչ է snippet-ը եւ ինչպես ենք դրանց հետ աշխատում։ Կարևորը որ հնարավոր է օգտագործել նաև regex, այսինքն կանոնավոր արտահայտություններ եւ կարելի է ցանկացած կոդի օրինակ ստանալ snippet-ների միջոցով։ Իրականում VS Code ծրագիրը շատ հնարավորություններ ունի, բայց մենք բնականաբար բոլոր հնարավորություններին չանդրադարձանք, այլ անդրադարձանք հիմնական ամենապրակտիկ հնարավորություններին, որոնք որ շատ են պետք գալիս։ Կան նաև այլ կարևոր հնարավորություններ եւ ֆունկցիոնալ, որոնց որ չանդրադարձանք այս կուրսի շրջանակներում, կարող եք մեկնաբանություններում նշել, թե ձեզ ինչն է ամենից շատ հետաքրքրում, հավանաբար ընթացքում ես պարբերաբար ավելացնեմ այլ վիդեոդասեր կապված VS Code ծրագրի հետ, որոնք կրկին կլինեն անվճար։ Կան հնարքներ եւ extension-ներ օրինակ, որոնք պետք են գալիս Node.js-ի հետ աշխատելու ժամանակ, Python-ի հետ աշխատելու ժամանակ, եթե օգտագործեք React կամ այլ front-ի գրադարան, դրանց համար նույնպես կան տարբեր կարգավորումներ եւ օգտակար extension-ներ։ Շատ ու շատ հարցերում կարծում եմ ինքնուրույն էլ կարողանաք արդեն գտնել մի շարք հարցերի պատասխաններ եւ մի շարք հնարավորություններից օգտվելու ձև։ Բայց այնուամենայնիվ ես հնարավոր է ընթացքում անդրադառնամ նաև այլ հնարավորություններին եւ կարգավորումներին։ Այստեղ այսքանը, կհանդիպենք իմ մյուս վիդեոդասերում։